այնուհետև սեղմում ենք կալենդարի նշանի վրա, այնհետև գրում ենք թեմապաշտոն, ներնակիրը մեր կոնֆերանսի, այնուհետև սկսման ժամանակը, թե երբ է սկսելու, ամիս ամսակիր և ժամը, և տևողությունը. Զումը մեզ թույլ է տալիս 35 րոպե անվճար ժամանակ, եթե ֆիքսացնում ենք, ասում են, որ մենք պետք է դառնանք նա հաճախորդ, եւ 40 րոպե է տևում կոնֆերանսը. Մենք ընտրում ենք 30 րոպե, այստեղ ընտրում ենք կոնֆերանսի պարոլը, գրում ենք, այնտեղ ներքևի մասում ընտրում ենք վիդեոն օրգանիզատորի մոտ միացրած լինի, թե ոչ, և նույնը նաև մասնակիցների մոտ։ Սեղմում ենք, հաստատում ենք, հաստատելուց հետո մեզ տալիս սահակում լինքը դակապիրը ենք անում, որպեսզի ուղարկենք մասնակիցներին, այնուհետև մտնում ենք կոնֆերանսի բաժին և տեսնում ենք, որ մեր միթինգը արդեն կա։ Սեղմում ենք նաչած կոճակը և միթինգը կսկսի, կարող ենք ուտելից անել։